Այս էջին վրա կկծվի հուշիկ պաղջող իրիկվան մեջ խնդուն պատկերը մեծարենցին, ծաղիկներու վրա կլուխն հագած վաղամերիկ պանաստեղծին։ Մեծարենց երկիչ ներգյակի, պնության, նոր աշխարի մարդու անանցնական ուրախության, սիրահար մներ անմինագության և լրության, որում ծոցին մեջ անարարեց բույրերը ու քույները հրեշակեղ պատկերները հապշտակված։ Ան եղավ ու մնաց ձիաձանը այդ կերտության երկինքին, ուր մինչև այսօր այլուն գհացի։ Երկերն անոր թողն ունեին իր հոգին, որ վայրի ծաղիկ մներ հովերուն մեջ վախի, գարոտ մնացած արևոտ սիրո ու գյանքի հույսին։ Սուր ու կանանչը ծանկապատի շուքին նստած վայրի ծաղիկ հանոնդին չէ Սպիտակատ ու մաստակ է բուրող ծաղիկ հանոնդին չէ Ասեք իչ մագ էտ չես տողար Հովի կնանուշ երբ որ պրջե Արցաղիկ անում նինչ է, պարեկին որ անցավ կովետ, հեզ ու գուսև սատի վետվետ, ծայտ կմծկատ իր ետև են։ Գիտես ծաղիկ անում նինչ է, դողին զորքես տվավ